Բարև ձեզ, հարգելի ագնթիներ, OTV Հայերեն լրատվության ժամն է, որ գնահատել այցելելով Facebook-ի եւ Twitter-ի մերաչերը, ինչպես նաեւ լսել վանացային են։ Առողջապահության նախարարության նախաձեռնությամբ 15 փետրվարին Նիպանան պիտի հասնի կորոնավայրուսի պատվաստին առաջին խմբականակը 30,000 շիճուկ, եւ ապա ամեն շաբաթ Նիպանան պիտի ստանա իր գդարած աբսպրանքը բաժին առ բաժին։ Պատվաստման արշավը կգտնվի նախապատրաստական եւ ձեռագրման հանքրվանի մեջ, ուր գենսագան է արձանագրվել առողջապահության նախարարության պատրաստած համացանցային հադուկ հարթակին վրա։ Պատվաստման արշավին եւ պատվաստներու առնչված հարցերու մասին այժմ զրույցը պիտի ունենանք Բեյրութի ամերիկյան համալսարանի հանրային առողջապահության բաժանմունքի դասախոսներեն դոկտոր Թամար Հաշոլյանի հետ։ Բարև ձեզ, դոկտոր Թամար։ Բարև, ինչպե՞ս եք։ Շատ լավ, դոկտոր Թամար, առաջին հերթին պիտի խնդրեմ մեր ագնթիներուն ներկայացնել պատվաստներու կարևորությունը, ընդհանրապես մեր երեխաները ինչու պետք է պատվաստել տարբեր հիվանդություններու թեմ։ Շատ լավ, սկսիմ հավանաբար պատվաստի սկզբունքը քիչ բացատրել, որովհետև կարևոր է այս օրերուն հասկանանք, հակառակ որ ինչպես որսի մեր երեխաները արդեն կպատվաստվին եւ այս մեկը նորություն չէ, առողջապահական համակարգեն ներս։ Ուրեմն պատվաստը կբարունակե ժահրեն կամ մանրեյեն, որ մեկ մայքրոօրգանիզմ են, վայրուս կամ բակտերիա, բաժինը։ Բաժինը, որ պիտի վնաս չհասցնի մարմինին, երբ կսրսկենք այդ մարմինեն ներս։ Այդ բաժինը գտնանալ պրոտինը, ջենետիկ նյութը, ասենք attenuated կամ dead cell եւ այլն։ Եվ այս բաժինը, որ կանրվի մարմին կամ վայրուսեն, ջարեն եւ կսրսկվի պատվաստեն ներս, նպատակը, միտյատ նպատակին ծառայե, որ մեր թիմատրողական համագարկը պատրաստ է, սորվեցն է, որին պատրաստ է վիզինվի, եւ այդ բարակային, որ մենք թեմ հանդիման գտնվենք հիվանդության մեր կյանքին ընթացքին որևէ մեկատեն, մենք կործածենք մեր թիմատրողական համագարկը հիշե, որ ինք ունի ածենքը, եւ ածենքը կործած է հիվանդության դեմ, կամ չհիվանդանանք, կամ եթե հիվանդանանք, շատ թեթև ախտանշաններով կամ ծանր հետևանքներ չգրենք հիվանդության երեսը։ Ուրեմն նպատակը եւ սկսպունքը այս է։ Եվ 60-ական, 70-ական թվականներեն արդեն իսկ մեծ ստիվով պատվաստներ եւ ծրագիրներ կան պատվաստումի, որ կգործադրվին, ասենք, առողջապահական համաշխարհային կազմակերպության կողմեւ եւ ծրիկը դրամատրվին պետություններուն, որոնց մեջ նաեւ անշուշտ Լիբանանը, եւ ծնողները մեր մեջ գիտեն, որ երեխաներուն պատվաստելը շատ կարեւոր է, ծնունդեն մինչեւ 18 տարեկան։ Ուրեմն մենք ունենք շատ պատվաստներ, ինչպես կապուտաս, պոլիո, գարմրուկ, տետնես, դիֆթերիա, շարք երկար են ստոկախ, եւ այս պատվաստները ունին մինչեւ, ասենք, 95-100 պոլիոյի բարակային, որ 3 անգամով պատրաստվում է, մինչեւ 100-100 աստեցիկ, ասենք, լան կանխարգելման մեր աշխատանքներուն մեջ։ Եվ պատվաստումի, ասեմ, գիրարգումը եւ լայնածավալ գործադրությունը այդ հետևողական արշավներուն, որ գլան ամեն երկիրները ներս, մեծ հաջողություն արձանագրած ենք, եւ հանրային առողջապահության մեջ մեզի համար այդ ամենեն, ասեմ, կարևոր աստեցիկ նվաճումն է, որ մենք միշտ այդ մասին կխոսենք, պատվաստներու լայնածավալ օգտագործությունը մանավանդ երեխաներու համար։ Հիմա հավանաբար ավելի դարեցներու նաև ծանոթ է ֆլու վակցինը, որ ամեն տարի հանձնարարվի, որ բոլոր տարիքի անհատները անպայման ստանան աշնան։ Այսինքն պատվաստներու կործածությունը, ասել կուզեմ, նոր չէ, 200 տարվա արվեստագիտությունը կավարանոր եդեպը մենք ուսումնասիրություններ ենք օգտագործենք եւ ասենք կհարաճի մենք կհետապնդենք նոր տեխնոլոգիներ կգործածենք, 18-րդ տարեն սկսած է մինչեւ այսօրս, եւ ինչպես որսի առողջապահական համագարկի համար շատ կարեւոր զենք է, որ կգործածենք հիվանդություններու, փոխանցիկ հիվանդություններու կանխարգելման համար։ Այո, լավ, դոկտոր Թամար, պատվաստը շուգա իջնել է առաջ, քանի հանքրվանները գանցնի փորձարկման իմաստով։ Այո, շատ մանրագրգիտ ուսումնասիրություններ պետք է լինան
Եվ շատ մահանգրվաններ կան։ Հիմա 3 կարևորագույն հանգրվաններ կան։ Առաջին հանգրվանը դարալու ծառաները ներս ուսումնասիրություններ կան, փորձարկություններ կտեղի կունենան։ Նպատակը այդ առաջին հանգրվանին այդ է, որ պետք է տեսնել, եթե այս հիվանդությունը կարելի է պատվաստով կանխարգելել։ Ուրեմն այդ կարելիությունը փաստելն է։ Մեմը, որ այդ կարելիությունը փաստվեցավ, երկրորդ հանգրվանին կանցնին, որ անասուններու վրա գնեն փորձարկություններ, հոնգը սկսին տեսնել, որքան աստեցիկ է, որքան ապահով է։ Եվ այս երկու հանգրվաններու դվյալները կներկայացնեն արդոնություն ստանալու համար հատուկ մարմինները, օրինակ հիմա շատ հանրաձանոտ է Ամերիկայի Միացյալ Նահանգներու FDA-ը, Food and Drug Administration-ը, որ այս տեսակի արդոնություն կտա, եվրոպական նաև հատուկ մարմիններ կան, որ արդոնություն կտան։ Այս մարմինները ուրեմն այդ երկու առաջին հանգրվաններու դվյալները կստուգեն մանրամասն մանրագրկիտ, և այդ դվյալներու հիման վրա արդոնակիր կտան, որ երրորդ հանգրվանին անցնի։ Երրորդ հանգրվանը կարևոր է, որտեղ մարդու վրա գլա փորձարկությունները։ Եվ այդ հանգրվանը ինքնին նաև ունի կարգ մպաժիններ։ Առաջին պաժնին շատ քիչ թիվով մարդոց վրա կփորձարկվի, երբ տեսնեն, թե աստեցիկ է և ապահով է, մանավանդ եթե ապահով է։ Երկրորդ բաժնին կանցնին, որ քանի մա 100 մարդու վրա գլան այդ փորձարկությունները, իսկ երրորդ phase 3 clinical trial-ները, որ գլան ընդհանրապես 300-ից մինչև 3000 անց կմասնակցի, պետք է նշեմ, որ COVID-ի պատվաստներու բարակային աննախընթաց եղած է մասնակցությունը, և թիվերը հասած են 30,000, 40,000, 44,000 նույնիսկ մասնագիտներու այս clinical trial-ներուն երրորդ հանգրվանի, որ շատ կարևոր աստակ է, որովհետև որքան մեծ է լա մասնակցողներու թիվը այս փորձարկություններուն, ավելի մենք վստահ գլանք մեր, ասենք, վիճակագրական այդ տվյալներեն, որոնք պիտի փաստեն, թե այս պատվաստը ապահով է, որոնք պիտի փաստեն, թե այս պատվաստը աստեցիկ է հիվանդությունը կանխարգելելու համար։ Ուրեմն այդ բոլորը այս հանգրվանները կանցնի, և հետո է, որ եթե այս բոլոր հաջողությամբ ավարտեցավ և պետք եղած փաստերը ներկայացվեցան նորեն արդոնություն տվող կազմակերպություններն ունենան, անոնք տեղական կամ համաշխարհային, կստացվի այդ արդոնությունը, այլևս գործառության տնելու այդ պատվաստը։ Պետք ասեմ, որ նույն պրոցեսը նաև տեղերու բարակային գլա, միան պատվաստը չէ։ Եվ հոս այդ, երբ որ կսկսին կործածել ժողովրդի վրա, ուսումնասիրությունները չեն գնար, չորրորդ հանգրվանի գանցնինք, միշտ կհետապնդվին արդյունքները տարբեր ժողովրդներու մեջ, և պետք եղած, ասենք, պատշաճեցումները երբեմն գլան, դոզի կամ ժամանակամիջոցի և այլն։ Քիչ առաջ կսեի, որ COVID-ի բարակային անախնդած եղած է մասնակցության ակտիվը, և նաև հոս արագ պատրաստվեցան COVID-ի, ասենք, պատվաստները փախտադրման ուրիշ պատվաստներով, որ քիչ առաջ խոսեի պատմականորեն արդեն իսկ ունինք 70-ական տվականների վրա։ Հիմա կարևոր է հոս նկատի առնել, որ մարդկային մենք աննախընթաց վիճակի մեջ ենք, հունվար 2020-ին սկսյալ, և COVID-ը ոչ թե միայն առողջապահական հարց է, նաև քաղաքական է, նաև էկոնոմիկ հարց է, ուրեմն շատ մեծ, ասենք, գումարներ դրամատրվեցան, շատ մեծ թիվով մասնակիցներ մասնակցեցան այս ուսումնասիրություններուն, և օգտագործվեցան նաև 200 տարվա պատվաստներեն մեր շահած, ամփարած բոլոր գիտությունը, և նաև նոր արվեստագիտություն գործածվեցան, նոր տեխնոլոգիաներ, որոնք վերջին 30 տարվան ընթացքին կպատրաստվեին, օրինակ mRNA տեխնոլոգին, որ տեղված է Pfizer-ի և Moderna-ի կողմէ, կպատրաստվեր այդ տեխնոլոգին 30 տարի է, որպեսզի օգտագործվի նաև պատվաստներու մեջ։ Ուրեմն հիմա այս COVID-ի անախնդած վիճակը այդ առիթը նաև ընձայեց, որ այս բոլոր գիտությունը, այս բոլոր անախնդած, ասենք, մեր դերակցությունները, որ 200 տարվա փորձառություն ունի, կործածենք և այդ պատվաստները պատրաստվի։ Այո, լավ, դոկտոր Թամար, կորոնավայրուսի պատվաստին թեմ ձեր կարծիքով ինչու հագարշավներ կգազմագերբվին, իսկապես մարդիկ պետք է մտավախություններ ունենան, և այս պատվաստը մերժեն։
Ասկենալի է, որ մարդիկ մտավախություններ ունենան։ Այս ասենք համավարակի սկիզբեն 1 տարի է ի վեր, սխալ դեղեցություններ շատ արագ կշրջին, եւ որովհետեւ վերջին 100 տարիներուն հավանաբար ամենակարևոր համավարակն է, մեծակույնն է, մարդիկ անպայման օրեն պատմությունը չեն գիտեր համաճարակներու եւ համավարակներու, որպեսզի ընդունին, թե այսպես բաներ կպատահին մարդու պատմության մեջ, մեր պատմության ընթացքին շատ պատահած են։ Ուրեմն այս անորոշությունը նաեւ, որ ստեղծած է այս վիճակը, վախը, որ նաեւ իր թերքը խաղա, շատ կարևոր թերքը խաղա վախը, այս շրջող սխալ դեղեցություններուն դեղ գտան եւ մարդիկ սկսին քիչմ ավելի, պետք է ազեն ավելի ընկալել այդ բոլորը։ Կարևոր է, որ միշտ ուղենք բոլորին դեղեցությունները ստանան ճիշտ աղբյուրները, ստուգեն դեղեցությունը քանի աղբյուր է, եւ եթե չեն գրնար գիտնալ, թե այս դեղեցությունը ճիշտ է կամ սխալ է, նվազագույնը չտարածեն դեղեցությունը, առաջ որ ստուգեն, առաջ որ աղբյուրեն, ճիշտ աղբյուրեն ստանան պետք եղած դեղեցությունը, որտեղ ինչպես օրսիր զովակ շատ են շրջող սխալ դեղեցությունները։ Հավանաբար արդյոք պիտի օգտագործեմ մոսկիչմա անդրադառնամ գարկ մահադուկ օրինակ դեղեցություններով, որոնք վերջերս մանավանդ պատվաստի մասին գշրջին։ Օրինակի համար գասկածին մարդիկ, որ պատվաստեն պիտի իրենք առնեն հիվանդությունը կովիդի, քիչ առաջ կբացատրեի, թե պատվաստները ինչ կընդգրկեն, կպարունակեն ժահրի կամ մանդրեի, ասենք շատ բաժին մը, որ հիվանդություն չգտնան պատճարել, կամ այսինքն անվնաս վիճակի մեջ կգործածվին, եւ այս բարակային անգարելի է գիտականորեն, որ այդ պատվաստը կովիդի հիվանդություն պատճարել։ Բայց նաեւ պետք է նկատի առնենք, որ երբ պատվաստ կստանանք, գրնա ալլալ, թե քանի մա այսպես նշաններ ունենանք, որ գնմանին հիվանդության ախտանշաններուն առաջին 24 ժամվան ընթացքին, եւ բժիշկները, հիվանդաբանները ոս պիտի բացատրեն անշուշտ պատված ստացողներուն, թե ինչ տեսակ ախտանշաններ, քիչ մտահոգություն եւ այլն, ինչ որ մեկ հավանաբար ծնողները գիտեն իրենց երեխաներու բարակային, քանի մա ժամ գրնա ալլալ հիվանդանան պատվաստի հետևանքով նույնն է, բացատրի սել չէ, թե հիվանդություն ունի, եւ ուրիշ կարևոր հաստատ մնալ գա կովիդի պատվաստի բարակային, որտեղ երկու անգամով վիդը ստանանք, ուրեմն առաջին եւ երկրորդ դոզերը քանի մի շաբթի վան ընթացքին դե լանի, եւ քանի մի շաբթի վան ընթացքին նաեւ գարելի է վարակվել կովիդեն, ուրեմն պետք է միշտ բոլոր կանխատեսման այո միջոցառումները կիրարկել, դիմակ գրել, հագանեխել ձեռքերը, հերավորություն բահել եւ այլն։ Իսկ դոկտոր Տամար, նույնիսկ եթե անձը պատվաստվի, այսինքն պատվաստը առնե, պետք է դագավին շարունակի նախազգուշացման միջոցները կիրարկել, չէ՞։ Այո, այս մեկը կարևոր է մանավանդ այս սկզբնական հանգրվանին, որովհետև մենք պետք է հասնենք պատվաստի ասենք հետևողական գործադրության այդ բոլոր ասենք ծրագիրներու գործադրության հետևանքով պետք է հասնենք herd immunity, այսինքն պետք է հասնենք ժողովրդին 80-100-ի պատվաստը ունենալու, ստանալու։ Մենը որ հասնենք հոն, այլևս ժահրը դեղ չունենար տարածվելու, անցե անց փոխանցվելու, այսինքն իր հոստ, իր ապրելու դեղը այո չի կնար շրջին այլևս ժողովրդին մեջ, եւ մենք ունենանք խմպային թեմատրողականություն այս հիվանդության դեմ։ Բայց մինչև հոն հասնենք, դրնալալ տարի մտեվե 1.5 տարի, տեվե կամ 2, անշուշտ այս բոլորը գախյալ է, որքան արագ եւ ճիշտ ձևով պիտի գործադրվին ծրագիրները բոլոր երկիրները ներս, եւ մենք որ հոն հասնենք, ակեւ եթե կարելի է քիչ-քիչ նվազեցնել այս բոլոր ասենք կանխարգելման միջոցառումները, ծիմագը եւ այլն, բայց մինչեւ հոն հասնենք, մենք պետք է նույն ձեւով շարունակենք մեր ապրելակերպը, ծիմակ գրելը, հերավորությունները պահելը, ցերկերը հագանեխելը անդադար, եւ միշտ ծուրերը բադուաները բաց պահել, որ մենք կոչ սենյակներում մեջ հավաքված ենք այն օգիով։ Նաև մտավախություն մգա ասեմ կամ սխալ դեղեցություն գշրջի կովիդի մասին, գսվի թե օրինակի համար օնոք, որոնք որ արդեն իսկ վարակված են կովիդով, պետք չունին առնելու պատվաստը,
Իրականությամբ մեջ մինչև հիմա ինչ որ գիտենք դիմատուրական մասին, հիվանդությունների հետ քննական դիմատուրական մասին, ցույց կտան ուսումնասիրություններ, որ այդ դիմատուրականությունը քանի ամիս են արդեն իսկ վերանա, ուրեմն պետք է անպայման նորեն պատվաստվել եւ իդ նորոգել դիմատրողականությունը մեր մարմիններ, ներս ուրեմն այդ այսօր հետևանքով գտելատրվի, կհանցնար արվի, որ նաև անոնք, որոնք հիվանդությունը ունեցան, կովիդով վարակվեցան, պատվաստը անպայման ստանան նորեն։ Այո, դոկտոր Թամար, բայց պետք է արդյոք ճիշտ այն դերեկությունը, որ պետք է 3 ամիս անցնի, վարակվել են 3 ամիս, իդ կարելի գլա պատվաստը դալ այդ անցին, որ արդեն վարակված էր COVID-19-ով, ճիշտ այդ տեղեկությունը կամ տագավին հստակ փոմը չի գա նոր մասին։ Ուրեմն թեմատրողականությունը, բնական թեմատրողականությունը, որ գշինե մարմինը հիվանդութենենի հետ, կախյալ է նաև ամեն մեկ անձը տարբեր գրնալալ, եւ հոս գսվիտը 3 ամիս են 6 ամիս է, բայց այսինքն հստակ վերջնական, ասպես քիծը չի գա, որ ատկևեր կամ ատկևար է, ճիշտ հոս կհացնարվի, որ մենք անպայմանորեն, եթե հիվանդությունը անցուցինք, գաբի մեջ մնանք բժիշկներու հետ, որպես իրենք պետք եղած քննությունները արյանանեն եւ հանցնարարեն, երբ պետք է ստանանք պատվաստը, երբ որոշենք ստանալ պատվաստը։ Ուրեմն կարևոր է անպայման այդ բոլորը բժիշկներու հետ թելադրանքին հետևելով մնալ։ Այո, իսկ ինչու կարևոր է պատվաստվել կորոնավայրուսիթը։ Ուրեմն քիչ առաջ կխոսեի պատվաստներու կարևորության եւ այդ բոլոր, ասենք, նվաճումներուն, որ պատվաստներով մենք կրցանք շատ մահացու հիվանդություններ գարխալքիրել, միլիոնավոր անձերու կյանքեր բերել։ Այսօր արդեն իսկ 2 միլիոն անցած է մոտավորապես COVID-ն մահեր աշխարի վրա։ Իբանանի մեջ մենք այս վերջին ամսվան ընթացքին շատ մեծ տիվով մահեր ունեցանք, որովհետև նաև ունեցանք մեծ տիվով վարակվողներ, եւ մեր ասեմ առողջապահական համագարկը արդեն իսկ օգնած է եւ չգրնար այս ձևով շարունակել, եւ որովհետեւ մեր գանխարկելման միջոցները, որ կհանձնարարվին, շատ գախյալ են մարդու վարվելակերպեն, եւ մարդիկ արդեն իսկ 1 տարի անց բավական հոգնած են, եւ աս վախը կա, անորոշությունը կա, եւ մեզի այդ բոլորը գտանի, որ մենք անպայմանորեն 100-100 չգիրարկենք այդ բոլոր գանխարգելման միջոցառումներով դրված թելադրանքները։ Մանավանդ որ անոնք երբեմն մեր ապրելակերպին չեմ հանչեն համապատասխանիր, օրինակի համար, ինչպես որ մենք տեսանք Լիբանանի մեջ եւ ուրիշ երկիրներում մեջ տոնական օրերուն, մեր ապրելակերպին չէր համագերբեր առանցին տոնել, մենք անպայման պետք է բանյոք տոնեինք, ուրեմն մենք չգործադրեցինք դրված թելադրությունները, որ պետք չէ հավաքվել եւ պետք չէ միասին տոնել, եւ տեսանք ադոր հետեվանքը ինչ եղավ։ Ուրեմն պատվաստը մեզի գուտա այդ բանալին, մեզի գուտա այդ զենքը, որ մենք ավելի առակ կարենանք պայքարել հիվանդության դեմ, ավելի առակ կանխարգելել, նույնիսկ կանխարգելել ծանր հետևանքների հիվանդության։ Եվ ինչպես որ քիչ առաջ կխոսեինք ծովակ, որ այլևս վայրուսը չծկենք, որ ունենա ազատ շրջակայելու եւ դեսնիկ որ վերջերս, որովհետեւ 1 տարի անց վայրուսը սկսավ փոխվելու, ուրիշ վերիանտներ ունեցանք, եւ եթե շատ ավելի արագ կեցնենք այս շրջակայությունը վայրուսին, նաեւ կգանխարգելենք, որ վայրուսը փոխվի, եւ ավելի արագ կգրնանք մենք այս հիվանդության, ասենք, հաղթել, առաջ կառնել, այո, առաջ կառնել եւ հաղթել։ Մեկ սխալ դերեկության ակուզամ կանցնել, որովհետև այս մեկը շատ կշրջակայի եւ ինձի կոնե շատ շատեր կհարցնեն։ Մտավախություն կա, որ այս նոր, ասենք, արհեստագիտությամբ նոր տեխնոլոգիով, որ mRNA messenger RNA տեխնոլոգիան է, որ Pfizer-ի եւ Moderna-ի բարակային օգտագործված է, որ այս մեկը պիտի մեր մարդու մարմիններս, մեր DNA-ը կամ genetic composition-ը փոխի վայլեն, այս դերեկությունը, որ շատ կշրջակայի, լայնածավալ ձևով, մանավանդ ընկերային ցանցերներ, միշտ կստանամ ես վիդեոներ, որ աս մասին կխոսի, կարևոր է հոս շեշտենք, որ ովևէ մեկ իրական տիպ չունի այդ RNA-ը, որ պիտի մտնի պատվաստին մեջ են մեր մարմնի մեջ, պիտի թելատրե փչիչին մեր մարմնին, որ պրոտեին մշին է, եւ ինչպես քիչ առաջ կփացադրեի, որ մեր
այդ ասենք բարկարող այդ համագարկը հիվանդություններու դեմ մեր հագամարմինները համագարկը այդ տեղեկությունը դեռ մը ամբար է վաղ է որեւ որ մենք կովիդի վայրուսին ենթարկվինք կորձածի այդ տեղեկությունը իսկ RNA-ը որ մեր մարմնի մեջ կմտնի որ վայրուսին RNA-ն է կփճանայինք նա բերաբար մեմը որ պրոտեինը շինի մարմնին է այսինքն որևէ մեկ քիդական հիմք չկա որ այդ RNA-ը պիտի մեր ժենետիկ ասենք ովը մեր փոփոխություն առաջացնի մեր մարմինն ներս։ Շատ կարևոր են այս տեղեկությունները աղբյուրեն ստուգել, շատ ճիշտ աղբյուրներ կան, առողջապահական համաշխարհային գազագերբության գայքեր կան, նույնիսկ WhatsApp-ով կարելի է մասնակցել այս տեղեկությունները ստանալ։ Բետագան մեր այսօր առողջապահական ասենք նախարարությունը ունի իր գայքեր եւ տեղեկություններ գշերջին ընկերային ցանցերու վրա բոլոր այս կազմակերպությունները ունի իրենց էջերը պետք է հոնդեղեն ստուգել այդ էջերուն երթալ ստուգել եւ հոնդեղեն արնել ճիշտ տեղեկությունները որպեսզի այս սխալ տեղեկությունները նաեւ շատ վնաս չհասցնեն որտեւ իրականության մեջ այս շփոթը որ կստեղծեն կգնա նույնիսկ մահ պատճառել ճիշտ պետք է գիտնանք ճիշտ պետք է ուվինք եւ ճիշտ աղբյուրներ ստանանք մեր դերակցությունները իսկ այն դերակցությունները որ նաեւ գդարացին թե անոնք որոնք ալերգի ունին կամ քրոնիկ հիվանդություններ բադվաստի որոշ տեսակներ պետք չէ առնեն այլ պետք է առնեն այլ բադվաստներ իսկ այսօր մասին ինչ ունի կսելիք դոկտոր Տամար հոս ավելի ասեմ մասնակիտական բժշկական հարցեր են եւ հոս է կարեւորությունը որ այդ ասենք պլատֆորմին վրա որ կարծանակրվին իմալի փանան ամեմատիրա կարծանակրել այդ պլատֆորմին վրա դերեկությունները բոլորը կզերդեղվին եւ բժշկական խումբեր դան որոնք պիտի հետապնդեն եւ ամեն մեկ անձի պետք եղած ասենք դերեկությունները թելատրանքները այո թելատրանքները պիտի դերվին թե երբ պետք է ստանա, որովհետև նաև priority խումբեր կան, առաջնահերթություններ կան, եւ շատ հավանաբար այսինքն դարբեր տեսակները պատվաստներով, որ արդեն իսկ պիտի հասնեն լիպանան, այդ բոլորը կարելի է նա այո պետք է հաց դեր հասցնել։ Ես այսինքն պիտի հանձնարարեմ, որ մարդիկ այս տեղեկություններն այս տեղեկությունները քիչ մը ավելի մանրամասն հասկնան, որովհետև ամեն տեսակի ալերգի ասել չէ որ պատվաստեն ալերգի գտնած ունենալ։ Եվ հոսե որ պետք է անպայման այդ բժշկական խումբերուն հետ աշխատին մարդիկ, որովհետև գիտան թե իրենք ինչպես եւ որ մեկ վակցինա պատվաստը գտնան ստանալ։ Եվ ընդհանրապես այդ ալերգիկ ռեակցիաները շատ մեծ չեն ծիվերով, այսինքն համեմատությունը ցած է։ Այո, համեմատությունը շատ քիչ է եւ գարցեմ ամենակարևոր բանը այն է, որ արդեն իսկ ուսումնասիրություններ ցույց տան, որ ավելի վտանգավոր է մեր առողջության համար COVID-ով վարակվել, քան թե COVID-ի պատվաստը ստանալ։ Շատ լավ։ Ուրեմն այս կոնե քիդական հիմքերով մենք վստահ ենք այս դերեկությունեն եւ գրնանք ասել, որ մարդիկ ավելի հանգիստ ստան եւ ավելի թերական ցևով մոդենալ պատվաստին, որտեվ պատվաստը մեզի, եթե ճիշտ ցևով ծրակրենք, ճիշտ ցևով գործադրենք, մեզի գրնա այս վիճակեն բավական դուրս հրգել։ Այո։ Իսկ բոլոր անոնք, որոնք կփապակին ստանալ պատվաստը, գրնան առողջապահության նախարարության գայքեջը երթալ եւ արցանակրվիլ, չէ՞։ Այո, կհանձնարարվի արդեն իսկ քանի օր է սկսած է գործել այդ գայքեջը։ Նաև գարձեմ ժողովրդին text message-ներով, SMS-ներով գրեց, հա։ Ուրեմն նաև ունին իրենք test kits, հատկան մտա, որոնք գրնան հերացանել մարդիկ, եւ ես ավելի մի դիսեմ, ոչ թե միամ մենք արցանակրվենք, այլ պիտի խնդրեմ, որ օգնենք ուրիշներուն, որ արցանակրվին, եթե իրենք օրինակ հասանելի չէ իրենց համար գայքեջը կորցածել, տարեցներու բարակային եւ այլն այդ աշխատանքը ունենք օգնենք։ Եվ այդ տեղեկությունները զդեղենք, որովհետև իրապես մենք պետք է ուրախանանք այս նվաճումով, կարևոր նվաճում է այսօր հիվանդության համար, մեզի կարևոր բանալի է ինչպես ասի, եւ պետք է ամեն ձևով օգտագործենք։ Նաեւ կուզեմ ասել, որ
Օրենքի ընդմեջ են օգտագործեն այդ գայքեջը, օրենքով, այսինքն մենք գիտես քիչ մի բանանցիներս ճարբիկությունը գսել են։ Կարևոր է, որ հետևինք առաջնահերթություններուն, որոնք այսօր արձանագրված են գայքեջի վրա, այո։ Բեյրութի համալսարանի, ամերիկյան համալսարանի հանրային առողջապահության բաժանմունքի դասախոսները են դոկտոր Թամար Հաշոլյան, շնորհակալություն ձեզի։ Արկելի ագնտիներ, այսքան այսօրվան համար, վաղը սովորական լրատվությամբ դարձյալ ձեզի հետ կլանք հետ միջորեի ժամը 4:30-ին, OTV-ի հայերեն լուրերուն գրնակ հետևիլ այցելելով մեր գայքեջ, ինչպես նաև Facebook-ի և Twitter-ի մեր էջերը, ցտեսություն։